Եվ այսպես բարեկամներ, Չինաստանը նոր թափով է մտնում այս պայքարի մեջ։ Չինաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը անցնում է շեշտակի հարվածների, կտրուկ փոփոխություն և շրջադարձային նոր իրողություն սահմանին։ Հարգելի բարեկամներ, գաղտնիք չէ, որ այսօր Իրանի Իսլամական Հանրապետության ամենավստահելի դաշնակիցներից մեկը դա հենց Չինաստանն է։ Չինաստանը, որը ունի հզոր ազդեցություն, վիթխարի տնտեսություն, ինչպես նաև գերժամանակակից ռազմարդյունաբերություն։ Չինաստանն ու Իրանը արդեն իսկ ընկել են 25 տարվա տևողության համաձայնագիր տարբեր ոլորտներում, ինչպես նաև ռազմական ոլորտում, որը հնարավորություն է տվել երկու երկրներին վտանգավոր և սպառնալից իրավիճակներում աջակցեն մեկը մյուսին։ Իսկ այսօր Իրանը թերևս ունի այդ աջակցության կարիքը, քանզի Իրանի հակառակորդը այստեղ ամենևին էլ Ադրբեջանը չէ, այստեղ շատ ավելի մեծ խաղ է ընթանում։ Բոլորին է հայտնի, որ Ադրբեջանը առանց Թուրքիա, Իսրայելի և Արևմուտքի այլ երկրների ազդեցության և հրահանգների ոչինչ անել պարզապես չի կարող, քանզի Իրանը ընդամենը օրերի, եթե չասենք հաշված ժամերի ընթացքում գետնին կհավասարեցնի Ադրբեջանը։ Ադրբեջանի Հանրապետությունը որքան էլ որ փորձի զենք գնել, որքան էլ որ պատրաստի իր ազգաբնակչությանը և ներդնի միլիարդավոր դոլարներ, հաշվի առնելով նաև ժամանակավոր հաղթանակի այդ էյֆորիան, միևնույնը ադրբեջանցիները ոչինչ չեն կարող անել Իրանի դեմ, սակայն գնանք լավագույն կերպով կարողանում են անել մեկ բան՝ սադրել։ Ահա հենց սադրելն է Ադրբեջանի գլխավոր կարողությունը, որից օգտվում են Թուրքիան և այլ երկրները։ Եվ այսօր Չինաստանը, հասկանալով Թուրքիայի իրական նպատակները, պատրաստակամ է կանգնել Իրանի կողքին, իսկ Իրանը իր հերթին կանգնած է Հայաստանի կողքին։ Բարեբախտաբար իրանցիները շատ լավ են պատկերացնում, թե ինչ վտանգ կարող է սպառնալ Սյունիքի անջատումը և ինչ կլինի, եթե Հայաստանի Հանրապետությունը կորցնի Սյունիքի հանդեպ վերահսկողությունը, իսկ այսօր այդ վտանգը թերևս առկա է։ Սակայն Իրանը լուրջ է տրամադրված և օգտագործելու իր բոլոր հնարավոր և անհնար միջոցները, որպեսի կանխի նման զարգացումը, ինչով և պայմանավորված էր Իրանի զինված ուժերի զորավարժությունները և ինչից որ դժգոհել էր Ադրբեջանի նախագահ Ալիևը, ասելով, որ այդ ինչպես եղավ, երբ այն տարածքներում, որտեղ տարիներ շարունակ մնակվել են հայերը, դուք երբևիցե ոչ մի զորավարժություն չեք արել, իսկ այսօր, երբ այն անցել է մեր տիրապետության տակ, դուք հանկարծ սկսեցիք զորավարժություն անել։ Ինչին ի պատասխան իրանցիները հայտնել են, որ Ադրբեջանում այսօր գործում են մի շարք հետախուզական ծառայություններ և ահաբեկիչներ, և Իսրայելը, Թուրքիան փորձում են Ադրբեջանի միջոցով խաղալ Իրանի անվտանգության և տարածաշրջանի կայունության հետ, և Չինաստանը իր կողմից մեծ աջակցություն է հայտնել Իրանին, առաջարկելով իր գերժամանակակից զենքերը տեղակայել այնտեղ, որտեղ որ ամենամեծ վտանգն է սպասվում, իսկ դա հենց Սյունիքի հատվածում է, որը գերկարևոր է նաև Իրանի համար, ու բոլորովին էլ բացառված չէ, որ չինական գերհզոր զենքերը կտեղակայվեն Սյունիքի այդ սահմանին, և Իրանը կարիքի դեպքում անպայմանորեն կօգտագործի այդ զենքերը և կոչնչացնի ադրբեջանցիներին, ինչպես նաև բոլոր այն երկրներին, ովքեր որ ցանկանում են տարածաշրջանը վերածել աղետի գորտու։ Չինաստանը նոր թափով է մտնում այս պայքարի մեջ, և վստահ ենք, որ Ադրբեջանը օր-օրի ավելի է զղջալու իր արկածախնդրության համար։ Սպասենք հետագա զարգացումներին։ Հարգելի բարեկամներ, նշենք, որ Բաքուն կարծես թե գիտակցում է իր գործողությունների վտանգավոր հեռանկարը և աստիճանաբար սկսում է նահանջել։ Թեհրանը Բաքվին հայտնել է իր մտահոգությունները և ստացել է հավաստիացումներ, որ դրանք կվերացվեն։ Այս մասին մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Սայիդ Խաթիբզադեն, ընդգծելով, որ երկու երկրների հարաբերությունները հիմնված են բարիադրացության սկզբունքների վրա։ Նա ասել է, մենք երբեք չենք փակել օթային տարածքը Ադրբեջանի առջև, ցամաքային սահմանը ևս բաց է,
կապը պահպանվում է եւ տեղաշարժը չի դադարել։ Անդրադառնալով Ադրբեջանում Իսրայելի ներկայությանը, ԱԳՆ խոսնակը նշել է, որ Իրանը իր անվտանգության հարցում որևէ մեկի հետ չի կատակում եւ բոլոր հարևանները այդ մասին շատ լավ գիտեն։ Սայիդ Խաթիբազադը նշել է, Իսրայելը ուր գնում է իր հետ անկայունություն եւ ապակցություն է տանում։ Մենք դա Բաքվին ասել ենք, թե Իրանն ու Բաքուն պետք է ուշադիր լինեն, որ երրորդ կողմերը չմիջամտեն իրենց հարաբերություններին։ Մեր հարևանությամբ ոչ մի երկրում Իսրայելի ներկայությունը չենք հանդուրժելու։ Պատասխանելով այն հարցին, թե ինչպես է Իրանը գնահատում Ադրբեջանի հետ հարաբերությունների հեռնկարը, Խաթիբզադեն նշել է, որ երկու երկրների հարաբերությունները ռազմավարական բնույթ ունեն եւ հույս է հայտնել, որ դրանք ավելի կընդլայնվեն եւ կունենան լավ վիճակ։ Իրանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչը անդրադարձել է նաեւ Հայաստան-Իրան բանակցություններին եւ այլընտրանքային ճանապարհների խնդրին։ Նա նշել է, երբեք որևէ երկրի հետ երթուղու փոխարինման հարցի շուրջ չենք բանակցել, բայց իրանական ապրանքների առանց խոչընդոտների փոխադրման հարցը մեր ուշադրության կենտրոնում է։ Իրանը, ելնելով բարյադրիացականության քաղաքականությունից, որևէ հարևանի մյուս հարևանով չի փոխարինի։ Չնայած պաշտպանական եւ պաշտոնական այս հաղորդագրությունների, որ Իրանը փորձում է մեղմել իր հռետորաբանությունը, հույս տալով Ադրբեջանին եւ փորձելով այս իրավիճակը կայունացնել, Ութերանի համեմատաբար մեղմ եւ կառուցողական այս հռետորաբանությունը պաշտոնական Բաքուն հերթական անգամ իրանական կողմին մեղադրել է զրպարտության մեջ։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Լեյլա Աբդուլայևը մասնավորապես արձագանքել է իր իրանցի պաշտոնակցի լիբանանյան Ալ-Մանար հեռուստալիքին տված հարցազրույցին, որտեղ անդրադարձել է նաև Ադրբեջանի կողմից տարածաշրջան սիրիացի զինյալների ներգրավմանը։ Լեյլա Աբդուլայևան նշել է, Իրանի արտգործնախարարությունը չի դադարեցնում Ադրբեջանի դեմ ուղղված զրպարտչական արշավը։ 44 օրյա պատերազմի ընթացքում մենք հայտարարել ենք եւ այսօր էլ վերահաստատում ենք մեր այդ հայտարարությունները։ Ադրբեջանի տարածքում ահաբեկիչներ չկան եւ չեն էլ եղել։ Աբդուլայևան զարմանքի հայտնել է, որ իրանական կողմը պատերազմի ժամանակ նման մեղադրանքներ չի հնչեցրել։ Արգելի բարեկամներ, ինչպես տեսնում ենք, Իրանը որքան էլ որ փորձում է դեռևս շանսեր եւ հույսեր տալ Ադրբեջանին, որպեսզի վերջինս ուղղվի եւ դադարի իր արկածը խնդիր գործելավորն ռազմավարությունը, միևնույնը Ադրբեջանը իրեն երևակայում է գերազորդություն եւ խաղեր է տալիս, բայց ինչպես